Апрели 22-ին Վրաստանի Ախալքալակի շրջանի Գումբուրդո հայաբնակ գյուղում օծվեց հայ առաքելական Սուրբ Խաչի եկեղեցին։ Նորակառույց եկեղեցին օծեցին վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը և Սամցխե ջավախքի ընդհանուր առաջնորդական փոխանորդ Բաբկեն Վարդապետ Սալբիյանը։ Օրը պատմական էր գյուղի տարեկջության մեջ, շուրջ 80 տարի բնակավայրը չուներ եկեղեցի։ Գումբուրդոն ունի 3000-ից ավելի բնակիչ, նրանց մի մասը գաղթել են 1828-ին Էրզրումի նահանգի Պալնի Շակավ գյուղից։ 16-րդ դարում տեղաբնակ հայերը աղոթել են 10-րդ դարի անգմբեթ տաճարինքից Սուրբ Համբարձում հայկական վանքում։ Այդ վանքն այժմ խոնարհված է, պահպանվել են փլատակները։ Հետաքրքիր մի ավանդություն է պահպանվել գյուղում. Սուրբ Խաչ եկեղեցին անվանակոչվել է ի պատիվ Խաչեր կոչվող տարածքի, որտեղ նույնիսկ խորհրդային տարիներին գյուղի բնակիչները անվախորեն նշում էին հարության տոնը։ Ավանդության համաձայն այդ օրը տոնակատարությանը հարսանեկան զգեստներով մասնակցում էին նաև նորահարցները։ Գումբուրդո գյուղը շատ սպասելիքներ ուներ ու մեծ ցանկություն ուներ, որ այսինքն եկեղեցի ունենալ, շատ շնորհակալ ենք նաև մեր բարերարներից։ Դեռևս 2011 թվականին տեղաբնակ Խաչատուր և Սայաց Սահարյանների կողմից Խաչի դուռնա կոչվող տարածքում սկսեցին եկեղեցու շինարարության աշխատանքները։ Բարեկարգվեց շրջակա տարածքը, եկեղեցու համար ձեռք բերվեց անհրաժեշտ գույք, ստեղծվեցին սրբապատկերներ։ Խոստացել ենք, էլի, որ դինիրդ բաները, հնարավորությունները դի անպայման կառուցենք վաղ թե ուշ։ 6 տարի անց Գումբուրդոյի բնակիչները Սուրբ Հարության տոնը նշեցին իրենց ավանդության համաձայն Կրկնազատիկի տոնին, Սուրբ Խաչ նորաոց եկեղեցում։ Օծման արարողությանը ներկա են երկրի հայազգի պաշտոնյաներ, բարերարների ընտանիքները, Թբիլիսիից, Երևանից, Ռուսաստանից և Վրաստանի տարբեր շրջաններից եկած պատվիրակություններ։ Սուրբ Խաչ եկեղեցու Անդրանիկ պատարագը մատուցեց Ախալքալակի և Մերձակա գյուղերի հոգևոր հովիվ Տաթև քահանա Մարությանը։ Պատարագները այս հայաբնակ գյուղում արդեն կանոնավոր բնույթ կունենան։ Ժողովուրդը ծոմով և աղոթքով միշտ սպասել է հոգևորականին, նշում է քահանան։ Շատ սիրով ենք արել հատկապես այս գյուղում մեր վագան ծառայությունը, որովհետև առանձնահատուկ հավատավոր ժողովուրդ կա այստեղ։ Նույնիսկ մինչ այս Սուրբ Խաչ եկեղեցու կառուցումը մենք գյուղում գալիս էինք և գրեթե բոլոր տաղավարտոներին իրականացնում էինք եկեղեցական հարողությունները։ Եկեղեցի կա նաև գյուղում կիսաքանդ վիճակում միջնադարյան տաճար, որտեղ ժողովուրդը բացօթյա գմբեթը բաց, այդ ցրդին կամուն միշտ մշտապես հավաքվել են, հատկապես ջրորդնեկին, Սուրբ Հարության տոնի ժամանակ։ Մեզ համար իրոք մեծ ուրախություն էր, որտև ամեն տարի գոնը մի 2-3 եկեղեցի վերահոծվում է ջավախ լեռնաշխարում, և եթե ժամանակին 1-2 հոգևորական էին ծառայում այս տարածքում, այժմ 10 հոգևորական արդեն չենք բավարարում, որտև ամեն տոնակատարություններին պիտի շրջենք գյուղերով, և ուրեմն բոլոր զատկական լինի, թե ջրորդերք լինի, ուրեմն մեր օրդությունը բերենք մեր ժողովրդին և մասնակից սարքենք մեր եկեղեցական տոնախմբություններին։ Վիրահայոց թեմի առաջնորդը գնահատանքի խոսք ասաց և դրվատեց բարերար Սահարյանների ազգանվեր ու հայապահպան նախաձեռնությունը։ Եղբայրներին փոխանցեց առաջնորդական օրհնության գիր ու սրբապատկերներ նվիրեց։ Վազգեն Սրբազանն իր օրհնությունը բաշխեց նաև շինարարական աշխատանքների համակարգող Վալերի Սահարյանին, եկեղեցու ճարտարապետին, կառուցող շինարարներին։ Իդեպ ռուսաստանաբնակ բարերարների ջանքերով այժմ գյուղում կառուցվում է նաև դպրոց, նախատեսված 400 աշակերտի համար։ Այս ուսումնական սեպտեմբերը աշակերտները կդիմավորեն արդեն նոր դպրոցում։ Եկեղեցական արարողությունից հետո համերգային ծրագրով ելույթ ունեցան Վաչիանի և Սասուն համույթները։